Ես Դանիել Սողոյանն եմ, զբաղվում եմ digital marketing-ով մոտ 10 տարի, և այսօր ուզում եմ խոսել սենց թեմա, որը կոչվում է digital growth, automated. Իմ սպիչի ընթացքում կօգտագործեմ անգլերեն և հայերեն տերմինալոգիա, կներեք դրա համար, կխառնենք մի քիչ բառերը, բայց ինձ թվում է իմաստը հասկանալի կլինի բոլորին. Ուրեմն պրեզենտացիայի իմաստը կայանում է նրանում, որ բոլոր պրոցեսները, որոնք տեղի ունենում, մենք կարող ենք ավտոմատացնել digital growth-ի մեջ. Ստեղ կարճ ինֆորմացիայի մասին, ես մոտ 10 տարի զբաղվում եմ digital growth domain-ում, առնչվել եմ SEO, search engine optimization-ի հետ, SEM-ի հետ, social media marketing-ի հետ, advertising-ի հետ և նաև շատ տարբեր ոլորտների հետ. Ստեղ QR կոդա, որով հնարավոր է ինձ գտնել LinkedIn-ում կամ պարզապես search անել, եթե ինչ-որ բան ուզենաք քննարկել, միշտ պատրաստ եմ. Так, ուրեմն digital growth automation-ը դա մի միջոց է, երբ մենք կարող ենք ավելացնել lifetime value-ն մեր user-ների ավտոմատացման, machine learning-ի, AI-ի միջոցով եւ այլ տեխնիկաների միջոցով։ Եկեք տեսնենք օրինակի վրա lead generation-ի պարագայում B2B-ի համար ոնց է դա ուրեմն տեղի ունենում։ Ուրեմն automation flow, lead generation ու pre-sales-ի համար, հա, այդ երկու գաղափարի համար մենք կարող ենք օգտագործել երկու channel եւ երկուսն էլ ավտոմատացնել. Email channel-ները եւ LinkedIn channel-ները մեր prospect-ներին reach out լինելու համար։ Իդեպ, եթե կան հարցեր, կարող եք տալ ընթացքում, ոչ միայն վերջում։ Ինչ process-ների ենք հետևում ավտոմատացման ժամանակ, standard marketing-ային, market research եւ value proposition փուլով անպայման անցնում ենք lead research-ով, որը անհրաժեշտ է SQL-ն sales qualified leader ստանալու համար, outbound flow processing-ի stage-ին պարտադիր, որը նույնպես ավտոմատացնում ենք, եւ անմիջապես email եւ LinkedIn outreach-ի ուրեմն գաղափարներին ենք անցնում, campaign-ներին եւ lead nurturing, որը տեղի է ունենում անմիջապես pre-sales-ից հետո, երբ որ մենք ունենում ենք active leader, որոնք արդեն deal stage-ում են։ Հաջորդը, ինչ tool set-ներից կարելի է օգտվել, սա օրինակի համար, LinkedIn-ը դա առաջի tool-նա prospecting-ի համար, B2B-ում եւ ավտոմատացման համար եւս մենք կարող ենք օգտագործել LinkedIn-ը, որը լավ ռեզուլտատներ է տալիս։ LinkedIn-ի ավտոմատացման համար օգտագործում ենք custom script-ներ, կան նաև թուլեր բազում, բայց եթե դուք ուզում եք հասնել մաքսիմալ ռեզուլտատների, կարելի է գրել ոչ շատ մեծ սկրիպտ եւ օգտվել այդ սկրիպտից։ Դատան հավաքվում է որևէ CRM-ում, օրինակ HubSpot-ում։ Enrichment-ի համար հավաքված դատայի մենք կարող ենք օգտագործել Hunter Snow, Apollo, այլ եւ այլ տարատեսակ product-ներ, որոնց հետ միգուցե ծանոթ եք կամ առնչվել եք, չգիտեմ։ Data Mirror Talent platform-ների համար, data validation-ի համար, եւ սա երևի ամենահետաքրքիր մասն է, որովհետեւ ոչ միշտ դատան ստացվում լավ անգամ լավ tool-երի միջոցով, հա։ Նորից կարող ենք օգտագործել custom script-ներ այդ նույն CRM-ների clean-up-ի համար, որովհետեւ եթե ունենք մեծ data, կա հավանականություն, որ ինչ-որ problem լինի այդ data-ի հետ եւ մենք պետք է այդ data-ն մաքրենք, clean-up անենք, ավելի լավացնենք մեր ուրեմն CRM-ը, user base-ը եւ այլն։ Ավտոմատացման համար եւս կարելի է օգտագործել նաեւ Zapier-ը եւ իրեն հետ կարելի է օգտագործել ինչ-որ script-ներ։ Անցնենք առաջ, եթե հարցեր չկան։ Lead research-ը դա մի process-ը, որը կարելի է եւս ավտոմատացնել եւ կարելի է օգտագործել մեխանիկական ուսուցում, որը մենք անում ենք բավականին հաջող, բայց միշտ այստեղ հարց է գալիս, որ արդյոք այդ quality ինչ-որ մենք output ենք ստանում, հա, այդ data-ից, որովհետեւ մի բան, եթե դա անում է team, որը բաղկացած է մարդկանցից, եւ մի ուրիշ բան, եթե աշխատում է machine learning algorithm. Good եւ bad leads, այսինքն ստեղ կարելի է առանձնացնել կրիտերիաներ, համապատասխանաբար փոխանցելով այդ ալգորիթմին, ասելով որ օրինակ այս լիդերը կանաչով ստեղ ընդգրկված իրենք լավն են, իսկ նրանք վատն են։ Սա պարզապես օրինակի համար է, string-երը կազմում են մոտավորապես 30-40 եւ ավել, ուրեմն string-եր։
հաջորդը CRM centric growth model այս բարագայում մեզ անհրաժեշտ է ունենալ նորից CRM եւ լավ case-երի համար մենք հաճախ օգտագործում ենք Pipedrive-ը, որը միշտ update-ա լինում նոր feature-ներով, աշխատում է շատ արագ, ունի բազում integration-ներ եւ հնարավորություններ, որպեսզի դուք իրան ավելի լավ օրենքն աշխատացնեք։ Targeting-ի համար մենք կարող ենք օգտագործել LinkedIn-ը նորից կամ օրինակ իր sales navigator-ը, որը տալիս է հնարավորություն անել micro targeting, հա, եթե դուք ուզում եք գտնել հենց այն մարդկանց, այն geography-ներում, այն industry-ներում, որոնք ձեզ անհրաժեշտ են մի խոսքով, հա, դրա համար նույնպես կարող է օգնել LinkedIn-ը, բայց կան նաև շատ ուրիշ գործիքակազմ, որը automation-ի մեջ կարելի է եւս օգտագործել։ Հաջորդը data mining-ն է։ Մենք օգտագործում ենք անդրադարձանք դրան custom script-ներ, բայց այստեղ tool-ը պատկերված, որով մենք դա անում ենք ժամանակ առ ժամանակ, որտեղ օրինակ կարող ենք վերցնել ինչ-որ կրիտերիաներ, անուն, ազգանուն, job title, company, company type, summary եւ այլն եւ այլն, տարատեսակ այլ ինֆորմացիա, եւ մնացածը կանի ձեր համար ալգորիթմը։ Data enrichment, երբ որ դուք ունեք data, ձեզ անհրաժեշտ է այդ data-ն հարստացնել, հա, enrich-անել այդ data-ն, եւ դրա համար օգտագործում են Hunter.io, Clearbit, Apollo, Snow, Uplit, ZoomInfo եւ այլ tool-երը, միգուցե դուք դրանցով աշխատել եք, բոլորի tool-երը ծանոթ են կամ ոչ։ Եթե հարցեր չկան, անցնենք եւս առաջ, data validation, հաճախ նորից մեզ անհրաժեշտ է անցնել այդ դատայով եւ համոզվել, որ ամեն ինչ ճիշտ է այդ դատայի հետ։ Եթե ճիշտ է, ապա անցնում ենք առաջ, բայց այս փուլը շատ անհրաժեշտ է, որպեսզի մենք արդյունքում ունենանք լավ output data եւ մեր campaign-ները լինի թա B2B, թե B2C, առհասարակ լավը լինեն։ Նաև մենք օգտագործում ենք automation-ի համար հենց outreach, ուրեմն process-ի համար մի քանի pool, մի քանի wave։ Օրինակի համար մենք կարող ենք գրել 4 հատ email եւ մի LinkedIn outreach message կարող ենք ուղարկել մեր prospective client-ներին, լիդերին, փորձելով convince անենք իրենց, որ եկեք աշխատեք մեր հետ եւ այլն եւ այլն։ Product-ների համար case-երը այլ են, չգիտեմ, այլ ոլորտների համար ուրիշ են։ Ստեղ մենք նայում ենք B2B outreach-ը։ Մենք օգտագործում ենք smart template-ներ, որտեղ ասում ենք, որ որոնք եւս մտնում են automation-ի մեջ եւ արդեն ստեղ string-երը համապատասխանաբար փոփոխվելով մենք կարողանում ենք շատ prospect-ներին, ուրեմն reach out լինել, խոսել իրենց հետ, հա, արդեն ժամանակ չծախսելով ամեն մեկի համար կազմելու նոր template։ Drip campaign-ներ LinkedIn-ում դա հարաբերականորեն նոր տեխնիկա է B2B-ի համար, բայց բավականին էֆեկտիվ է, եւ ունի բարձր CTR-ներ եւ անգամ ստացվում են շատ արագ դիլեր, եթե օգտագործել drip campaign-ներ, խորհուրդ եմ տալիս բոլորին, ով որ օգտագործում են LinkedIn-ը outreach-ի ֆոտների համար կամ automation-ի համար, օգտագործել drip campaign-ներ, միացնել իրանց ընդհանուր automation սխեմայի մեջ, լավ։ Նացինք առաջ։ KPI-ներ, որոնց արժի ուշադրություն դարձնել ավտոմատացման պարագայում, թե քանի prospect-ի ենք մենք reach out եղել, ինչ conversation-ներ ենք դրանից սկսել մեր B2B leader-ի համար, conversation-ներ, որոնք տարել են անմիջապես appointment-ների, թե քանի հոգի հետարգրված մեր product-ով, service-ով եւ այլն եւ այլն։ Ինչքան է տևում առհասարակ մեր sales cycle-ը, average size of the first contract եւ այլն եւ այլն, շատ տարբեր KPI-ներ կարող ենք հաշվի առնել, դուք ձեր կազմակերպություններում թմերի հետ կարող եք օգտագործել նաեւ ուրիշները։ Եվ ձգտում ենք hyper automation-ի, նշանակում է բոլոր ամբողջ են tool set-ը, որը որ մենք ունենք, սկսած, չգիտեմ, email asset-ներից վերջածած web կայքով, ցանկալի է որ ինտեգրված լինեն եւ ամբողջը անի ալգորիթմը եւ ոչ անհատները, ոչ թիմը եւ այլն, ավելի լավ է մի անգամ set up անել եւ վայելել, քան
միշտ ուրեմն աշխատել դրա հետ։ Շնորհակալություն։ Նորից QR ու եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հարցեր չկան։ Ես կխնդրեմ առաջին մասը կրկնենք, ինչ դիզայնի հետ։ Տեսեք, իմ փորձից շատ անմիջական կապ կա, բացատրեմ ինչու, որովհետև տեսեք, այսպես թե այնպես product-ը կամ outreach campaign-ը եւ այլն ինքը պարունակում է շատ էլեմենտներ, որոնք ոչ միայն text-ային են, ոչ միայն automation-ին են վերաբերվում, այլ անմիջապես audio-visual mass-ը եւ visual mass-ը այստեղ շատ մեծ դեր է խաղում։ Եթե automation-ի մեջ օրինակ դուք գնում եք դեպի landing page, դա անմիջական ձեր օգնության կարիքը կա, այսինքն UI UX-ը պետք է լինի լավը, եթե application-ի վրա է գնում campaign-ը, հա, download-ների վրա, միանշանակ դա ինձ թվում է արժի սա գոնե մի քիչ կարդալ ու իմանալ։ Ես սիրում եմ առհասարակ միշտ խոսալ UI UX ժողովրդի հետ, որտեվ իրանք տալիս են այն insight-ները, որոնցից օրինակ ես որպես մարդ, որը զբաղվում է automation-ով, ես կտրված եմ, չեմ հասցնում ֆիզիկապես։ Իմ կարծիքով անմիջական կապ ունի։ Ուրիշ։ Մերսի բոլորին, ժամանակի համար։